Ես այս կոնկրետ մեխանիկի բաժնով չեմ գնալու։ Ես գնալու եմ մեխանայի մարքեթինգի բաժնով, բայց ուտ ուղակի սովորել։ Դուալ կրթական համակարգը ինձ տալիս է իմ մասնագիտության ավելի խորացված տարբերակը, որը հետագայում ես կարող եմ օգտագործել իմ իսկ սպասարկման կենտրոնում։ Առավելությունն ունի, որ լրիվ ավելի արագ ես, ավելի գրագետ մոտեցմանում, ավելի ճիշտ մոտեցում։ Դուար կրթության ներդրումով Հայաստանում սկիզբ դրվեց աշխատանքի հիման վրա կրթության իրականացմանը եւ ես վստահ եմ, որ կրթության ֆորմալ կրթության ապագան միանշանակ աշխատանքի հիման վրա կրթության եւ դրա ձև կազմող մաս կազմող դուալ կրթության միջոցով է եւ GIZ-ը շատ կարեւոր գործընկեր է եղել այս գործում։ Դուալ ուսուցումը ենթադրում է, որ կրթական շրջափուլը միանժամանակ կազմակերպված է երկու հաստատություններում։ Մի պարագայում դա միջին մասնագիտական ուսումնական հաստատությունն է, մյուսը դա մասնավոր հատվածն է։ Համեմատեմ ավանդական ուսուցումը մեր դուալ համակարգի հետ։ Իհարկե, սա ավելի ուսանողակենտրոն է, ավելի, այսպես ասած, գործնական է եւ անմիջական ավելի մոտիկից կարող են ուսանողները ծանոթանալ իրենց ուսումնասիրվող թեմաներին։ Շատ կարևոր եմ համարում, որ ուսումնական կրթական ծրագրերի պատրաստման ժամանակ գործատուն անմիջական եւ ակտիվ մասնակցություն ունենա այդ պրոցեսներին։ Հաշվի առնելով տեղի ունեցող գործընթացները, սերունդափոխության հետ կապված, նոր տեխնոլոգիաների ներդրման հետ կապված, իհարկե դա իրենց ավելի հնարավորություն կտա ավելի մրցունակ լինելու աշխատաշուկայում։ Դուալ ուսումնական մոտեցման դեպքում շրջանավարտները ավելի արագ են ձեռք բերում մասնագիտական հմտությունները, քանի որ հենց աշխատանքի վայրում անցնում են իրենց ուսուցումը։ Եթե ուսանողը ձեռքովս ու գործը կատարում, դա միշտ էլ մնայուն է եւ հիշում է, եւ ոչ թե լսվի։ Եթե առաջ ասում ենք գիտելիք, գիտելիք, գնահատենք գիտելիքը, ապա հիմա խնդրեմ կարողություն, հմտություն, ինչպես կարող է կատարել ինձ համար։ Անիշ մենք թեորիապես անցնում ենք պոլիտեխնիկում, քոլեջում, կարելի ասել պրակտիկայի ընթացքում գալիս ենք այստեղ եւ արդեն պրակտիկ կարողանում ենք վարժվել, հմտանալ եւ տեսնել ընդհանուր մեր գործի բնույթը։ Պրակտիկա գալով մենք կարողանում ենք ավելի մոտիկից շփվել մեքենայի հետ, մեքենամասերի հետ, տեսնել նրա խնդիրները եւ դրա լուծումները եւ ապագայում կարողանանք դրանք կիրառել աշխատանքի մեջ։ Եթե որևիցե մի սխալ ունենք կամ որևիցե միտեղ եղել են վրիպումներ, մեր ավագ մասնագետները օգնում են մեզ եւ մենք կարողանում ենք ավելի լավ հասկանալ առարկան եւ ընդհանրապես մեր գործը։ Կոչ եմ անում բոլոր գործատուներին, որպիսի նմանատիպ ծրագրերի մեջ ներգրավենք, բոլորս ներգրավենք, որպիսի պատրաստենք մասնագետներ, որպիսի մեր երկիրը մասնագետներով հարուստ լինի, այսա կնպաստի, որպեսզի ասենք, ունենան իրենց սեփական աշխատանքը իրենց հողոջերի վրա աշխատելու համար։ On behalf of the German government, the German Federal Ministry for Economic Cooperation and Development, BMZ,
Our program, Private Sector Development and Technical Vocational Education and Training, called PSDTVET, is working on green and inclusive economic growth and education development in Hayastan. We follow the approach of private and public sector cooperation for sustainable economic growth linked to employment growth, dual vocational education for qualified workforce, guided by the motto, business for skills, skills for business. Կրթությունս ավարտելուց հետո շատ եմ ցանկանում, որպեսզի հենց իմ երկրում մնամ, իմ երկրում աշխատեմ եւ կարողանամ իմ երկրում օգտակար լինել իմ աշխատանքով։ Ուսամ ես ապագայում կունենամ իմ սպասարկման կենտրոնը, որտեղ կակնկալեմ ուսանողների այդ իմ սպասարկման կենտրոն որպես պրակտիկա եւ ես հաճույքով կսովորեցնեմ նրանց, ինչ փոխանցվել է ինձ։ Մենք համոզված ենք, որ դուալ կրթական համակարգը հնարավորություն կտա մեր ուսանողներին մնալ իրենց տարածաշրջաններում, զարգացնել այդ տարածաշրջանները եւ ավելի հաջողակ ու երջանիկ լինել։